Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, բարև ձեզ, մի փոքր ուշացա, բայց տեսնում եք, ուղիղ եթերում ենք, հավաքվենք, բարև ձեզ, շատ լավ, շնորհակալություն, բարև Կարինե ջան, ինչպես ես, հավաքվենք, Ինձ ջան, պրիվետ, շատ եմ, շատ, ես էլ եմ մի փոքր ուշացա, հյուր ունենք դրա համար, Օй, հոգյարս ա, հոգյարս հայ, էս մի կինը, բարև ձեզ, ոնց եք, շնորհակալություն, լավ եմ, բարև ձեզ, հարցը մեկն եք տալու, ձեր անունը, ամիսը, ամսաթիվը, հարցը այսօր դուք եք տալու, հարգելի հետևորդներ, սպասում եմ նաև նոր հետևորդների, քեզ էլ սպասում, որ լայվ են նայում, նոր քնեն, շնորհակալություն, Կարինե ջան, շատ լավ եմ, Գայանե ջան, շնորհակալ եմ, Գրում եք մեկ հարց, ձեր անունը, ամիսը, ամսաթիվը, տարեթիվը, այսօր մեկ հարց անվճար, մեկ խաղաքարտ։ Գայանե, 10, էս ինչ ա գրած, Գայանե ջան, սխալ ես գրել, բայց ոչինչ, թվերի, հա, ամիսն ու Գայանեն ծնված 13-ը 10-րդ ամիս, 91 թվական, երբ է ունենալու իր տունը, Գայանեն, երբ է ունենալու իր տունը։ Կունենաս, բայց մի փոքր ուշ, ինչքան որ վռազում ես, եթե այդքան, ինչ ա գրած ստե։ Ձեզ ինչով եք զբաղվում։ Հարգելիս, դուք Ինարա Գրիգորյան, տարոլոգ էքստրասենս, բյուրո 6։ Իմ ֆորումում եք, եթե ինչ-որ բան ձեզ դուր չի գալի, կխնդրեմ հանգիստ սուս տեղափոխվեք, որովհետև չեմ ուզում վիրավորել ինչ-որ մեկին կամ նեղացնել։ Գայանե ջան, կունենաս, բայց մի փոքր համբերություն պետք է ունենաս։ Բարև ձեզ։ Մի րոպե, երեխեք ջան։ Այս նոր 2906 1990-ը որ գրել եք, ես նորից եմ տեղեկացնում, հարց գրեք, ես ձեր հարցին պտի տաք որ պատասխանեմ։ Կարին ջան, ես արդեն առաջի բլոկը գցեցի։ Ապրես։ Վահանաձև գեղձի մասին ինչ հարց։ Դա տարո խաղաքարտերի հետ ինչ կապ ունի, հարգելիս։ Նոր բաժանորդները բաժանորդագրվեն, լայքեն։ Կարինե 25 07 2000 թվական, արդյոք մոգական գործողություն կա և աշխատանքում հաջողություն կլինի, թե ոչ։ Կարին ջան, ստեղ երկու հարցի չի պատասխանի, կամ արդյոք մոգական գործողություն կա, այդ հարցին կպատասխանի, կամ եթե ուզում ես աշխատանքում հաջողություն կլինի, թե ոչ, երկու հարցից մեկը տուր, կամ մոգական գործողություն կա, Կարինեն, 25 07 2000 թվական, կամ մոգական չէ, ամեն ինչ քո մոտ մաքուր է, իսկ հաջողություն կունենա Կարինեն, ծնված 25 07 2000 թվականին, թե ոչ, այո, շատ լավ խաղաքարտ է, շնորհավորում եմ, որովհետև երևում է, որ շատ նպատակասլաց անձնավորություն ես, ջանքեր գործադրող։ Լիաննա 13-ը, 12 երրորդ ամիս, 90 թվական, ինչ է սպասվում Լիաննային։ Ապագա չենք գուշակում, ստե 2 ամիսը մոտակա։ Покой тебе только снится։ Տեսնում ես։ Այսինքն, պատրաստվի, եթե մտածում ես, որ կյանքը հեշտ է անցնելու, ոչ։ Ունես չուզող անձնավորություններ, որ ոտքի տակ փորփրելու են, խոչընդոտ են քեզ համար ստեղծելու և դա քեզ դուր չի գալու, կապված թե աշխատանքի հարցում, թե սիրային հարցում։ Կփորձես, եթե սիրում ես թշնամիներին հաղթահարել, միգուցե փորձես դրականը, հա, ունի դրական խաղաքարտը պատասխան և մինուս, բացասական։ Եթե լինես շատ նպատակասլաց, կարող ես տրորել և առաջ գնալ, քո ասածը առաջ տանել, իսկ եթե մինուսը, բացասականը, կարող ես ձայն չհանել և շատ բան կորցնել։ Ձինա ջան, քեզ տեղ չի հասնում, ինչ ես գրել։ Ձինա 1993 թվական 4, 12-ին։ Բա հարցդ, անցար։ Տո այ արուն խմող, գնա հայազգիդ մի բանով օգուտ տուր։ Եկել ես ստեղ մարդկանց, ինչ ուզում ես վնաս տաս, այ էներգետիկ վամպիր։ Քո տեղը ստեղ ա, դուրդ չի գալիս, գնա գրողի ծոցը։ Անցանք արուն խմողների մոտից։ Էս ինչ է գրված, ՏՏԳ։ ՏՏԳ-ն գրեք, որ հասկանամ ինչ է, ՏՏԳ-ն ո՞րն էր։ 11-ը 02 1992 թվական, ամուսինս երբ լավ աշխատանք կգտնի։ Շուտով հնարավոր է ինչ-որ կնոջ մոտ աշխատեմ։ 9 9A, այսինքն բարև ձեզ, նոր հետևորդները բաժանորդագրվեն և լայքեն։ 05-ը 21 ինչ է, 05-ը 21 78 թվական։ Ես երբ կունենամ իմ տունը։ Գայթակղիչ շատ առաջարկություններ կլինեն, բայց խորհուրդ կտամ, եթե կարողանաս լավ աշխատել, հնարավոր է և ունենաս։ Հաջողություն կունենամ։ 09 06 2002 թվական։ Իսկ ձեր անունը խի չեք գրել։ Անուն էլ գրեք ձեզ։ Բարև ձեզ, նոր միացաք, ասեք, ինչ թեմա է։ Տարո խաղաքարտերով կանխատեսում, հարցը այսօր դուք եք գրում, կոնկրետ հարց, եթե հարցը կոնկրետ չեղավ, անունը չեղավ, ամիսը, ամսաթիվը, տարեթիվը չեղավ, չեմ կանխատեսի։ Ահա։ Բաժանորդագրվեք, լայքեք։ Լուսինե 07, շնորհակալություն, 04 95 թվականի, երբ կգնա ամուսնու մոտ։ Մի քիչ ուշ, երևի ձմեռը, գիտեք, ձմեռվա խաղաքարտ է, պասիվ խաղաքարտ է։ 01-ը 05 90 թվական, Սեդա հաջողություն կունենա, թե ոչ մոտակա ժամանակներս։ Սեդա ջան, լավ նորություններ սպասի շուտով, կապված հաջողության հետ։ Օ, ես ինչ ա։ Լուսինե, հետ կգնամ։ Հա, ձերը պատասխանեցի։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Ուրախ եմ, որ կարողացա օգնեմ, ոչ թե նարու խմողների նման։ Տեսնում եք, էլ առաջվա պես շատ չեմ խորանում մյութները։ Կամուսնանամ, երբ կամուսնանամ։ Հարգելիս, ուրեմն քեզ մի հատ հետաքրքիր պատասխան տամ առանց Տարոյին։ Երբ կամուսնանամ, Տարոյին հարց չեն տալի, երկրորդը, ամեն ինչ քեզանից է կախված։ Թե դու դուրս ես գալիս, շփվում ես մարդկանց հետ, կհանդիպի այդ դեպքում քո կյանքում տղամարդ, թե ոչ, եթե տունը նստես, как старая баба, ждать, հա, սպասես քո պրինցին, տես բան չի լինի։ Սոնա, 24-ը 08 2001 թվական։ Կասեք ամուսնուս հետ կմիանամ, թե ոչ։ Սոնայի ամուսինը գալու է, միանալու է Սոնայի հետ, թե ոչ։ Ոչ։ Դեռ ոչ։ Դավիթ։ Մերսի ձեզ ինչ ան, որ այսպիսի լավ բաներ եք կազմակերպում, որ մարդ հաճույք կստանա։ Շնորհակալ եմ, Կարինե ջան, բայց տենում ես արուն խմողներ են, տիկին Լույսիայի զոմբիները հայտնվում են մեկ-մեկ։ Պետք է, այ հենց իրա սովորացածներն է, հավատա։ Շուտով ես YouTube-ով մի հատ հավեսով իրան տեղը տեղին կհասկացնեմ, խայտառակ կանեմ, որ երկրորդ անգամ չշշկռվի։ Դավիթ, 27-11 2007 թվական, իմ ընտանիքում կա մոգական գործողություն, թե ոչ։ 1, մի բան ասեմ, ձեր ընտանիքում մոգական գործողություն չկա, բայց մեջքիդ հետևում ինչ որ մեկը, ինչ որ մեկի համար, հա, ձեր համար խնդրել ա, որ ինչ որ գործողություն անեն, բայց չեմ կարծում, որ ձեր վրա ինչ որ բան ազդի, որովհետև ձեր պաշտպանությունն ուժեղ է, մի վախեցեք։ Ահա։ Բարև ձեզ։ Իա, ես ու թռավ։ Արև։ Արև 07 07 98 թվական հարաբերություններս կստացվեն, թե ոչ, արդյոք բախտը կժպտա։ Ձեզ բախտը չի կարող ժպտալ, որովհետև նայեք, չի կարելի կապնվել ամուսնացած տղամարդու հետ հարգելիս։ Այ դրա համար չի ժպտա։ Պարզ է։ Միգուցե ցավոտ ասեցի, ես, եթե նայել եք իմ եթերները, իմ էությամբ եմ այսպես։ Ինչ տեսնում եմ, այն էլ ասում եմ։ 09 06 2002 թվական քնարիկ։ Կա մոգական գործողություն քնարիկի վրա, թե ոչ։ Ոչ, պաշտպանությունն ուժեղ է ձեր, հանգիստ եղեք։ Դժվարություն ունեք հիմա, բայց թուղթագրի խաղաքարտ չտեսա։ 08 07 98 թվական Լիլիթը կգնա երկրից։ Մոտակա 5 ամիսն եմ հարցնում, որովհետև Լիլիթ ջան, չես գրել ոչ մի բան։ Թղթաբանությունների, փաստաթղթերի գործեր կբացվեն, դրա համար կհետաձգվի, հարգելի Լիլիթ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք, լայքեք։ Օֆելիա, 20 10-րդ ամիս, 1992 թվական, ինչ փոփոխություն է սպասվում քեզ մոտակա ժամանակներս։ Նոր բնակարանից նոր բնակարան տեղափոխություն, հարգելիս, այդպիսի փոփոխություններ է քեզ սպասվում։ Միգուցե դրա առթիվ էլ կարող եք նշել։ Նախօրոք զգուշացնում եմ, ես շատ լուրջ հետևում եմ, մեկ մարդը երկրորդ անգամ հարց չի կարող տալ։ Անցանք։ Լյաննա, լուրջ հիվանդություն ունեմ, թե ոչ, ծնված 13-ը 12 90 թվական։ Դուք չունեք, բայց տղամարդ եմ տեսնում ձեր կողքին, նա ունի։ Արման 07 31 2004 թվական, ուզում եմ առանձին ապրել, լավ որոշում է, թե ոչ։ Իհարկե այո, բայց դեռ վաղ է, Արման ջան, մտածում ես, հա, այդ մասին, քո գլխում է, հիմա մտածում ես դու դրա մասին, շատ կուզես, բայց դեռ ոչ, Պետք է կարողանաս քիչ-քիչ առաջ գնալ, ջանքեր գործադրել, միգուցե հետագայում կարողանաս գումար հավաքել, բայց խորհուրդ կտամ ոչ մեկին չասել։ Հենց ասես կարող է թարսվի։ Բաժանորդագրվեք եւ լայքեք, հարգելի հետևորդներ, շնորհակալ եմ, բայց իմ ընկերը ամուսնացած չէ։ Ամուսնացած չէ, բայց դու կարող է հանդիպես ամուսնացած տղամարդու, այստեղ դրա համար ես ձեզ զգուշացում արի, որ լավ չէ այդպիսի մարդկանց հետ ընկերություն անել, որովհետեւ անձը կուզի, որ թաքուն հանդիպի ձեզ հետ, որ իր կինը չկասկածի, դրա համար խորհուրդ կտամ հեռու մնաք։ Ռուզաննա։ Կամ միգուցե ձեր ընկերը կարող է շուտով ձեզ հիասթափացնի, որովհետև նա կարելի է ասել սայթերում, հա, ինֆորմացիոն դաշտում շփվում է ուրիշ կանանց հետ էլ, միայն դուք չեք նրա կյանքում, որը ձեզ մի օր կիմանաք կհիասթափեցնի։ Անահիտ, ինչ է սպասվում։ Անահիտը ծնված։ Անահիտ ջան, դուք ինձ մոտ գրանցված եք։ Բաժանորդագրվեք, լայքեք։ 01 08 98 թվական։ Ինչ է սպասվում Անահիտին։ Երրորդ անձնավորություն է հայտնվելու եւ շատ անսպասելի հարված է լինելու։ Տիգրան 29 07 89 թվական Արևիկ, ինձ փոփոխություններ է սպասվում մոտակա ժամանակներում, թե ոչ։ Սպասեք լավ նորությունների, ձեզ մոտ ձեզ սպասվում է լավ նորություն։ Ճանապարհին է արդեն նորությունը։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Լուսին Առաքելյան, դուք ինձ մոտ բաժանորդագրված եք։ Բաժանորդագրվեք եւ լայքեք։ 11 11 2000 թվական Լիլիթ, ինչ է սպասվում անձնականում։ Սլատկի աբման, քաղցր սուտ, հավատալ պետք չէ այդ անձնավորությանը։ Լուսի ջան, ես ձեզ հարց տվեցի, դուք ինձ մոտ գրանցված եք, դուք նորից շարունակում եք։ Բաժանորդագրվեք, լայքեք։ Թեմուշիկ ջան, իսկ դու գրանցված ես ինձ մոտ, բաժանորդագրված ես։ Բաժանորդագրվեք եւ լայքեք։ Իսկ իմ լայնածավալ հաղորդումները դիտելու համար պետք է գրանցվեք իմ YouTube-յան էջ։ Այնտեղ լինում են Հայաստանի համար լայնածավալ իմ կանխատեսումները բոլոր, թե տեսողական, թե տարոխաղաքարտերով, նաև ծեսեր են լինում տարբեր, թե պրակտիկների համար, թե իմ սիրելի հետևորդների համար։ Սիլկան իմ YouTube-ի կա, իմ էջում, այստեղ TikTok-յան։ Կարող եք այնտեղ սեղմել, համարիս կողքն է եւ բաժանորդագրվել իմ YouTube-յան էջում, մնացած հաղորդումները այնտեղ դիտել։ Իսկ եթե հարցեր եք ունենում, կարող եք գրանցվել ինձ մոտ կոնսուլտացիայի եւ հեռավար օնլայն իմ WhatsApp-ի համարով։ Իմ WhatsApp-ի համարը կա իմ էջում եւ իմ աշխատանքները վճարովի են, Ինարա ջան։ Կասեք, ինքը զգացմունք ունի, Համջան, անունը պիտի գրես, որ իր անունով հարցնենք, ունի թե չէ, որ դու իմանաս։ Գրի, կպատասխանեմ։ Ելենա, 2004 թվական, Անդրանիկ 2003 թվական, միասին լինելու են։ Կարծում եմ, հա, այո, բայց մի քիչ ուշոտ։ Հիմա մի քիչ խառը գործերով է այդ տղամարդը զբաղված։ Բաժանորդագրվեք, լայքեք, հարգելի հետևորդներ։ Հələ չկա 11 անց նոր կվերջացնեմ։ 25.05.98 թվական, Լուսին։ Ինչ է սպասվում մոտակա ժամանակներս Լուսինին։ Ինչ որ տղամարդու հետ ֆինանսային հարցեր է ձեզ սպասվում, բայց կարծում եմ սա նաև կապ ունի սիրային ծանոթության հետ, որտեղ կոնկրետ որոշումներ է պետք կայացնել, այդ ինչ է սպասվում։ Որ ասում են мужик сказал, мужик сделал, նույնը ձեզ է վերաբերվում, որ կին եք, հարգելիս։ Ախ։ Այն որ հետևորդ էր, այ քո թողում է։ Նարակ, 1978 թվականի ծնված, 06.07, ինչ է սպասվում մոտակա ժամանակներս։ Ոչ մի բան։ Անում, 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 անում եք, դեռ սպասում եք։ Այստեղ համբերություն է պետք լինելու, Նարա ջան։ Այ, Նարա ջան, ասեք էլի, Տիգրանուհի։ Ինչ զգացմունքներ ունի Տիգրանուհին Համիկի հանդեպ։ Օհո, կրակոտ զգացմունքն է, ինչ հետաքրքիր խաղաքարտեր ա դուրս եկել։ Կիրք կա քո հանդեպ, այստեղ, տեսնում ես, դու էլ անենց ոչից հետաքրքրությունդ այստեղ կիրք ա ավելի շատ ու դաժե կարելի ասել ինչ-որ գործնականն էլ ոչինչ, որ բիզնես դնեք իրար հետ, լավ բիզնեսմեններ կլինեք, բայց հարաբերությունների համար դեռ կիրք ա։ Կրկոտ կիրք ունի քո հանդեպ, Համո ջան։ Հեմուշիկ ջան, դու գրանցված ես ինձ մոտ, բաժանորդագրվեր և լայքիր։ Անահիտ ջան, Ինֆորումում կանոնները այդպես չեն, որ երկրորդ անգամ հարց տաս, երկրորդ անգամ հարց տալու համար պետք է դիմես ինձ մոտ կոնսուլտացիայի, կամ ինձ մոտ, կամ օնլայն, իմ WhatsApp-ին, իմ համարը իմ TikTok-յան էջում կա։ Ես շատ խնդրեմ։ Բարև ձեզ, ինչ խորհուրդ է պետք հետևեմ մոտակա ժամանակների համար, Էմի, ծնված 03.06, 2003 թվական։ Ինչ խորհուրդ է Էմիին պետք մոտակա ժամանակների համար։ Տղամարդ կա, զգույշ մնացեք նրանից, այ ինչ խորհուրդ ես ձեզ կարող եմ տամ։ Ինչ որ մի բանով կարող է, ախ, տեսնում եք, լավ տղամարդ չէ։ Միգուցե նարկոտիկ է օգտագործում, քաշում է, ալկոհոլ է, այստեղ մի բան այն չի, զգուշեր եք։ Կարեն Եմիջյանին գիտեք, Կարեն Եմիջյանը ինձ թող ինձ իմանա։ Ալեքս Շուշյան, Ալեքս Շուշան, միասին կլինեն, թե ոչ։ Այստեղ ընտանիքի մի հարց կա, բարեկամության հետ կապված, միգուցե երկուսիդ, հա, կամ տղայի կողմից, բարեկամների, կամ կնոջ, աղջկա կողմից, մի բան այն չլինի, կարող է դրա համար չստացվի, բայց դա կարմическի է։ Լիաննա կգնամ ամուսնուց մոտ Ռուսաստան։ Լիաննան ծնված 24.06.78 թվական կգնա ամուսնու մոտ Ռուսաստան հետագայում։ Այո, կգնաք, սա պայեստկա դեպի այնտեղ։ Շնորհավորում եմ։ Բաժանորդագրվեք, լայքեք։ Ռիտա 2007 թվական քննությունները լավ հանձնելու է նորմալ ու անցնի հետագայում, թե ոչ։ Ոչ։ Ցավալի թեմա է քեզ համար բացվելու, լինելու։ Իհարկե ոչ, պատասխանը կատեգորիկ ոչ է ասում։ Դինայինը բարև ձեզ։ Ինչ է ինձ սպասվում անձնականում, Տինա։ Ինչ է սպասվում Տինային անձնականում։ Լուրջ խոսակցություն ինչ որ անձնավորության հետ, ով ձեզ ինչ որ հարցով ինչ որ բան է առաջարկելու։ Սրանից հետո կամ այս կողմ, կամ այն կողմ, այսպիսի հարցի լուծման առաջ եք կանգնելու։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք։ Համո հա։ Կսպասեմ, եկ ասեք իմ անձնականը, սպասում։ Այդ ուզելու համար հարգել ես անունը ձեր, ամիս, ամսաթիվ, տարեթիվ և հարցը։ Ինձ դիմելու համար իմ աշխատանքները վճարովի են, բոլոր կոնսուլտացիաները կարող եք զանգահարել կամ կապվել ինձ հետ, գրանցվել ինձ մոտ կամ օնլայն հեռավար։ Իմ համարը իմ տիկտոկյան էջում կա։ Հասմիկ 190479 թիվ և Դավիթ 170679 թիվ։ Լինելու են հետագայում միասին, թե ոչ։ Ոչ, դավաճանություն է գնում։ Ձեզանից մեկը դավաճանելու է, դա է լինելու պատճառը, որ չեք լինելու։ Ցավում է, մեկը մյուսին ցավ է պատճառելու։ Արփինե, 97 թվական, 09/21, ինչ է սպասվում մոտակա ժամանակները։ Պայեստկա, որտեղ նոր բնակարան միգուցե, տեղափոխություն կամ նոր բնակարան, կամ նոր մեծ, շատ մեծ ինչ-որ բանի հետ է կապված։ Կլոր և մեծ, արդեն կհասկանաք ինչի հետ է։ Կարծում եմ տուն պետք կարող է լինի, պերեզդ կամ другой город, կամ ուրիշ քաղաք, կամ նոր բնակարան։ Կապված ֆինանսի հետ էլ լավ նորություններ ունեք։ Բարև ձեզ, բաժանորդագրվել եմ, 06/03/79 թվական, ինչ է սպասվում Թեմյուշիկին։ Ոչ այնքան լավ փոփոխություններ, Թեմուշիկ ջան։ Կարող է բարեկամ հիվանդանալ, այդ ձայնը լսեք, այնքան էլ ձեզ դուր չգա։ Կամ ինչ-որ մեկը ընկնի, ոտքը կոտրվի, կոտրվածքի հետ է կապված։ Խաչատուր, 98 թվական, 09/21, երբ կունենամ հիմնական աշխատանք։ Երկու վարիանտ կունենաս աշխատանք, բայց պետք է որոշում կայացնես։ Միգուցե գումարը այնքան, մի քիչ լինի, հա, ձեռք չտա, բայց հուսադրող է, մի քիչ ուշոտ ավելի լավ աշխատանք կգտնես։ Հիմնական։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք, իսկ լայնածավալ իմ բոլոր կանխատեսումները նաև կարող եք դիտել իմ YouTube-յան էջում, իմ YouTube-ի սիլկան կան այստեղ ինձ մոտ, շնորհակալություն, իմ TikTok-յան էջում, հենց իմ համարի կողքն է։ Այս տարի կսպասեմ բալիկի, ոնց կսպասեմ բալիկի, հարցը սխալ եք տվել, պետք է ճիշտ հարցը կոնկրետ դնեք, մերսի շատ, խնդրեմ, Խաչիկ ջան։ Քանիսն եղավ ժամը, երեխեք ջան, 5 րոպեից ավարտում եմ, 1 ժամ պետք է տևեր, էլի։ Երկու հոգու էլ, 5 րոպե էլ չի հələ, շատ ա։ Ալբերտ, 04/07/95 թվական, Մոնիկա, 14/09/2001 թվական, ամուսնանալու են հետագայում։ Ոչ, подлый обман со стороны мужчины, մի վստահեք տղամարդուն։ Բարև ձեզ, կներեք։ Խնդրում եմ, կասեք, Արփինեն, Արշակ, կբարիշենք, կհաշտվենք։ Ոչ, դեռ։ Տղամարդը մտածում է, թե ինչպիսի ճանապարհ ընտրի, որպեսզի մոտենա ձեզ, հա, քայլանի, բայց այդ քայլերը մի փոքր երկար կտևեն։ Մոտակա մեկ ամիսը դեռ ոչ։ Անի մը, Անի 04-ը 10-97 թվական, Մհեր 23-02-97 թվական։ Միասին լինելու են հետագայում, թե ոչ։ Ոչ, այստեղ նա ունի նախկին ընկերուհի, ում կհանդիպի և նա պատճառ կլինի, որ դուք մենակ մնաք հետագայում։ Ցավում եմ։ Քրիստինե, ինչ խորհուրդ կտա։ Քրիստինե ջան, ես քեզ կարամ ընդամենը հիմա ես իմ ձևով հարց տամ, որովհետև հարց չեք տվել դուք։ 7-08-2008 թվականը, ինչ փոփոխություն է սպասվում Քրիստինեի կյանքում։ Բաժանության մասին է այստեղ խոսում։ Քրիստինե ջան, ցավում եմ։ Չգիտեմ, թե նայեք, այստեղ մեկը մտել է գծերիս մեջ։ Նայեք, այստեղ դատական պրոցեսներ է փաստաթուղթ և թողնում գնում եք։ Կամ ամուսինը, կամ ես չգիտեմ, դուք, ցավում եմ, լավ պրոգնոզ չէր ձերը։ Ինձ հետ կապվելու համար հարցեր ունեք, կոնսուլտացիայի գրանցվելու համար կարող եք գրանցվեք ինձ մոտ, օրը ժամը ասում եք, ես գրանցում եմ և օնլայն իմ WhatsApp-ի համարին, իմ համարը կա իմ TikTok-յան էջում, կարող եք այնտեղից վերցնել։ Իսկ ավելի լայնածավալ իմ YouTube-յան ալիքները դիտելու համար հաղորդումները կարող եք գրանցվել, բաժանորդագրվել իմ YouTube-յան էջ և այնտեղ դիտել իմ բոլոր կանխատեսումները Հայաստանի հետ կապված և մնացածը և այլն, և այլն։ Հարգելի հետևորդներ ջան, սիրում եմ բոլորիդ, այսօր այսքանը, հաջողակ եղեք և երջանիկ։ Ցտեսություն։